Անգյուզելյան, տեսնում եք դպրոցի սպորտային դահլիճը ինչ վիճակում է, խոնավությունը, սառնությունն է զգալի եւ ընդհանրապես, եթե կարելի է սա դահլիճ համարել, ինչպես եք գնահատում եւ ինչպես կարելի է հանդուրժել 2016 թվականին նման օրինակ վիճակ։ Ես իհարկե տեսա, անմխիթար վիճակ է։ Նոր եմ տեսնում, նախկինում եղել եմ, ես դպրոցը վերականգնվել եմ 6 տարի առաջ։ Իհարկե ոչ լրիվ սպորտ դահլիճը բաց մնաց։ Ինչ եք կարծում, ինչպես կարող է կառավարությունը, դու եք էլ որպես կառավարության ներկայացուցիչ, հանդուրժել այս իրավիճակը, վերջո երեխաներն էստեղ։ Նախ ասեմ, որ 119 դպրոց միանգամից վերանորոգել է, բավականին մեծ գումարներ եւ կապված խնդիր կա։ Կարող են ինչ եք կարծում այստեղ մարզվել, ի վերջո սպորտը կարևոր։ Սպորտը իհարկե, սպորտը անհրաժեշտ բաղադրիչ է, բայց պայմանները նորմալ չեն։ Ո՞վ է մեղավոր այս վիճակի համար, պան Մարսպետ։ Ոչ մեկը մեղավոր չի, ես նորից ասում եմ, գումարն է մեղավոր, որը միանգամից չի բավարարում։ Ինչ այդ գումարները յուրացվում են, փոշիացվում են երեխաների հաշվին։ Չի ասի, չէ։ Հաշվարկ կա մոտարապես այս դահլիճի վերանորոգման համար։ Լինելով շինարար, կասեմ, մի 10 միլիոնի գումար։ Կատում էլ է, եթե նկատում եք։ Տանիքի հետ միասին 10-12 միլիոն գումար լրիվ կբավարարի։ Այս պահին այդ 10-12 միլիոն։ Միգուցե այս տարի կհայտնենք եւ ձեր հարցադրումի հետ կապված ուշադրություն կդարձնենք, որ կարգավորվի։